85 տարեկանում մահացել է Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին։ Քաղաքական գործիչը կյանքից հեռացել է այսօր Միլանի Սան Ռաֆայել հիվանդանոցում։ Նա հոսպիտալացվել էր անցյալ ուրբաթ։ Ավելի վաղ նրա մոտ ախտորոշվել էր թոքաբորբ և լեյկեմիա։ Ամենաէքսցենտրիկ ու սկանդալային քաղաքական գործիչներից մեկը 4 անգամ զբաղեցրել է Իտալիայի կառավարության ղեկավարի պաշտոնը, ինչը բացարձակ ռեկորդ է երկրի համար։ Բերլուսկոնին վարչապետի պաշտոնը զբաղեցրել է մինչև 2011 թվականի նոյեմբերը, երբ զարգացող տնտեսական ճգնաժամ և Իտալիայի սուվերեն պարտքի նկատմամբ եվրոպական բորսաների անվստահության ֆոնին նա ստիպված էր հեռանալ պաշտոնից։ Քաղաքական գործիչը տարբեր քրեական գործերով մեղադրյալ է դարձել ավելի քան 50 անգամ։ Դրանց թվում են կաշառակերության, խոշոր խարդախության, հարկերից խուսափելու և անչափահասների հետ սեռական կապի վերաբերյալ մեղադրանքները։ Մեղադրանքներից մեկով նա դատապարտվել է 1 տարվա հասարակական աշխատանքի ծերանոցում, ինչպես հավաստիացրել է ինքը Բերլուսկոնին, մեծապես վայելել է պատիժը կրելու գործընթացը։ Իտալիայում Սիլվիո Բերլուսկոնի իրարատության մասին լեգենդներ կան։ Լրատվամիջոցները բազմիցս գրել են, որ այն կանայք, որոնց հետ քաղաքական գործիչը հարաբերություններ է ունեցել, հետո պաշտոններ են ստացել նրա կառավարությունում կամ հեռուստատեսությունում։ Սիլվիո Բերլուսկոնին իրեն անվանում էր Միլան ֆուտբոլային ակումբի ամենամեծ երկրպագուն։ Նրա սերն ակումբի հանդեպ այնքան ուժեղ էր, որ նա 1984 թվականին գնել է այն, խոստանալով այն ժամանակվա B դիվիզիոնի ակումբը բարձրագույն լիգա տանել և գործարարը կատարել է իր խոստումը։ 2020 թվականի սեպտեմբերին Բերլուսկոնին վարակվել է կորոնավիրուսով և հոսպիտալացվել։ Հիվանդանոցից դուրս գրվելուց հետո Բերլուսկոնին կորոնավիրուսի դեմ պայքարն անվանել է իր կյանքի ամենավտանգավոր փորձությունը։ Նա ասել է. «Ինձ ցավալի է, որ մենք բոլորս մի օր կմեռնենք, իսկ աշխարհում դեռ այնքան հրաշալի և գեղեցիկ բաներ կլինեն»։